բերել, Բայց ինչով եք վստահ էլի, որ մերժել էլի կշարունակվի։ Որովհետև նախորդ 20 տարիներին բազմաթիվ տարբերակներ բերվել է, մերժվել է, քննարկվել է, առաջարկվել է, չի ընդունվել, բայց Բայց Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, նու նաև Սերժ Սարգսյանը, որ ասում է բանակցությունները մտել են փակուղի, հայտնի են։ Չէ, այդպես չի ասում։ Այդ իրականում ձևակերպումն է փուչուճացնում, բայց Բայց դա հենց չի իրականությունը, պարոն Մանուկյան։ Այսինքն ինքը ԱԺ ամբիոնից խոսում է մի բանի մասին, որը իրականություն չի։ Ոչ թե իրականություն չի, այլ ինքը փակուղի մտնելով ասում է նոր ճանապարհ պետք է բացել, նոր առաջարկներ պետք է քննարկել։ Տեսեք, ես մի անգամ, կյանքս մի անգամ Լավ, ինքը ասում է մտել է փակուղի։ Ինչ նկատի ունի ըստ ձեզ։ Դուք էլ այդ ժամանակ Այսինքն երկու կողմ ընդհանուր եզր չեն գտնում։ Ինչի չեն գտնում, պարոն Մանուկյան։ Այն բանակցային առաջարկները, որ կան։ Եվ դրա համար Մինսկի խմբին նորից հնարավորություն է տալիս նոր գաղափար բերել։